Hanen hoş je wort moje fokunster po amen. Չգիտե մենակին դա պես թվում, թե ոնց որ մի քանի օր առաջ էր, որ մեզ պահքը սկսվեց, երեկ էլ ահագին տեղեր ձուն եկավ, ոնց որ ձմեռը չի պրշնում, բայց արդեն զատիկա։ Այս շաբաթը կոչվում է ավակ շաբաթ, երկու շաբթիով մինչև կիրակին, կիրակին մենակ չի կոչվում ավակ կիրակի, կոչվում է ինչ, զատիկ, հա, Սուրբ Հարության տոնը։ Ես ուրեմն քարոզից առաջ մի բան էի ուզում պատմեմ, որ մենք չորեքշաբթի պատմեցինք, այստեղ մի մասը ներկա չէինք, կարդացինք շատ հետաքրքիր մի պատմություն քարոզ Հովհաննես Ոսկեբերանի աղքատներին օգնելու մասին։ Հովհաննես Ոսկեբերանը մի քանի բան էր շեշտում, առաջինը, որ աղքատներին ամենաշատ օգնության փող տալիս են աղքատները։ Մատեցա։ Եվ կանձանակ էլ Աստծո աղքատներն են լցնում։ Երբ որ Հիսուսը կանգնած կանձանակին նայում էր, մի որբևարիքին եկավ և երկու լումա գցեց, որը մեկ նակարակիտ էր, հայերեն ասած 10 դրամ։ Ուրեմն Հիսուսը նայում էր, թե մարդիկ ինչ էին անում։ Եվ եղբայրակցության մեջ այսօր երկու շրջան կա, որ ծայրահեղ աղքատներին որոշակի օգնում են։ Մեկը ապարանն է, որտեղ հատ-հատ անց այցելում են և լողացնում, հաց տալի և ստանասան ծառայություններ մատուցում։ Մյուսը մասիսը, որտեղ շաբաթը մի օր հաց են տալի, այդ խեղճերին, տկարներին լողացնում են և զանազանը տենց ծառայություններ։ Մենք կարանք շատ հետաքրքիր հավատքներ ունենանք գեղեցիկ բացատրություններով, պատմենք և այլեն, բայց առաքյալը ուրիշ բան էր ասում, ասում էր, դու ցույց տուր քո հավատքը, դու շատ հետաքրքիր, հավատ չես կարա ցույց տաս։ Ես չեմ կարա ասեմ, ինչ կլինի, սիրտս նայեք, տեսեք ինչքան հավատք ունի։ Հավատքը արտահայտված գործերով, դրանք շատ հետաքրքիր ապացույց են մեր ներսի աշխարհի կատարվող բաներին։ Ես ծոնի առիթով մի քանի մտորումներ ունեմ, ուզում եմ անկեղծ դնենք ու խոսենք, կարող ենք մեզ որոշ օգուտ տա։ Սովորաբար Աստծո խոսքը երեք բան ունի դրսևորում։ Առաջինը ինքը ցույց է տալի մեր դիրքը։ Մեր դիրքը Աստծո տեսանկյունից, ինչ է գտնում Աստված մեր մեջ խոտան, կամ պարտադիր չի խոտանը լինի, թերի, կամ կիսատ պրատ, որ Աստված ուզում է շտկի։ Երկրորդ, սա Աստծո կամքն է, որ սա շատ կարևոր բան է, որ մենք հասկանանք, ոչ թե մարդկանց ուզելով ենք այսպես ու այնպես, ապա սա Աստծո կամքն է, Աստծո կամքի դրսևորումը։ Երրորդ, Աստված ուզում է, որ մենք այդ տեղը չմնանք, հավափոխվենք, նորոգվենք, շտկվենք, քայլանենք դեպի նորոգություն։ Այս կյանքն է, որ Հիսուսը շատ հավանում է, և այս մարդիկ են, որ կարևոր էր Աստծո թագավորության համար։ Ինչ եմ ուզում ասեմ, եթե սրտիդ մեջ տեսնում ես, որ նորոգվող, թարմացվող կյանք չունես, քո մեջ ինչ-որ բան սխալ է, ի՞նչ մի ամաչի, գնա Աստծուն, ասա, Աստված ջան, ես ոնց է, դու ասում ես, պտի նորոգվեք, պտի թարմանաք, պիտի բարգավաճեք, պիտի ձեր կյանքը փոխվի, ես անընդհատ նույնն եմ մնում։ Սա շատ կարևոր դեպքը, իրադարձությունը, որ մենք պետք է աղոտքով Աստծուն տանենք, ողորմություն ու շնորհ գտնենք, որտեղ մենք այսօր դրա կարիքը ունենք։ Այսօրվա պատմությունը շատ այդպես հայտի պատմություն է,
Հիսուսը հաղթական մուտք է գործում Երուսաղեմ։ Մեր եկեղեցին այս կիրակին անվանում է ծաղկազարդ։ Այս երրորդ մասում բանը տեսա, որ այս այգում են նայեցի, որոշ բողբոջել են, հա՞, զեյթունը տենց բան չկա, դեհելը ծմերա։ Ուրեմն շատ հետաքրքիր բաներ Աստված դրեց մեջը, չգիտեմ ինչպես հնարավորություն կունենամ, որ ձեզ այս բաները պատմեմ։ Երբ Երուսաղեմի մոտեցան, սա Մատթեոսի 21-րդ գլուխն է, եկան Բեթփագե դեպի Ձիթենյաս լեռը, այն ժամանակ Հիսուսն իր աշակերտներից երկուսին ուղարկեց և նրանց ասեց. «Գնացեք այդ ձեր դիմացի գյուղը, հոն պիտի գտնեք կապված էշ ու նրա հետ ավանակ, արձակեցեք զանոնք ու ինձի բերեք, եթե մեկը ձեզ մի բան ասի, դուք էլ ասեք, տիրոջը պետք են և շուտ պիտի ուղարկի»։ Այն ամեն բաները եղան, որպեսի կատարվի Մարգարեի խոսքը, որ ասում էր. «Ասեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորդ քեզ կգա, հեզե իշու վրա հեծած, իշու ձագի ավանակի վրա»։ Աշակերտները գնացին, ինչպես Հիսուս իրենց պատվիրել էր, արեցին, ու բերին էշն ու ավանակը, նրանց վրա իրենց հանդերձները դրին, նստավ։ Ժողովրդից շատերը իրենց հանդերձները ճամփու վրա փռեցին, ուրիշները ծառերից ճյուղեր էին կտրում, ճամփու վրա տարածում։ Ժողովուրդը առջևից ետևից գնում էր, աղաղակում ու ասում էին. «Օսաննա որդի Դավթի, օրհնյան է նա, որ տիրոջ անունով կգա, օսաննայի բարձունս»։ Երբ նա Երուսաղեմ մտավ, բոլոր քաղաքը շարժվեց ու ասեց. «Ով է սա»։ Շատերը ասին, «Սա Հիսուս Մարգարեն է Գալիլեայի Նազարեթից»։ Առաջինը, որ ուզում եմ շեշտեմ, մի տարօրինակ դեպքեր, դու պատկերացրու, այդ երկուսից մեկը դու ես, Հիսուս ասվա գնացեք այդ դիմացի գյուղը, ընդեղ հենց մտնեք գյուղը, մի էշկը տեսնեք կապած, վերցրեք ու բերեք։ Դու գիտեք, որ գողությունը ծանր բաներ Իսրայելի մեջ և կարող էր մինչև մահվան աստիճան ըլներ, բայց ասեց, մի վախեցեք, հենց ձեզ հարցնեն, դուք ասեք, տիրոջը պետք է, պատկերացա այդ մարդը դու ես, գրմ ես անծանոթ այդ գյուղը, որտեղ ոչ մեկին չես ճանաչում, էշը ուզում ես տանեն, ասում ես, ես ուր ես տանում, այդ մեր էշնա, ասում ես, տիրոջը պետք է։ Աստված ոնց էր այդ էշի տիրոջ հետ խոսել, մենք չգիտենք, միգուցե երազով էր խոսել, միգուցե տեսիլք էր տեսել մարդը, միգուցե իրենց բարեկամներից, ընտանիքի անդամներից մեկն էին տեսիլք տեսել, պատմել, մենք չգիտենք, մենք շատ քիչ բան գիտենք, բայց գիտենք, որ երբ որ Աստված մեզ մի տեղ է ուղարկում, ինքը նախախնամությամբ, աստվածային իրան ներկայությամբ օրհնում է մեր գնացքը, մեր ընթացքը և մեր հետ կատարվող դեպքերը։ Այստեղ շատ կարևոր մի բան էլ կա, որ մենք միշտ հիշենք, երբ որ մենք գնում ենք աղոթքով Աստծո ուզած ժամանակը, Աստծո ուզած տեղը, Աստված մեր երկնային Հայրը գիտի, թե մեր հետ ինչ են խոսելու։ Եվ այդ բանը իմանալով ինքը հատուկ պատասխան պետք է դնի մեր բերանի մեջ։ Եվ այդ բաները իմ օրինակով պատմեմ, որ ոչ ոք չնեղանաք։ Ես երբեմն այդ հոգևոր զրույցից գնում էի տուն, ասում էի, այ որ ինքը սենց ասեց, ես էլ պետք է սենց ասեի։ Ես ի նշանակում է, որ մենք չենք վստահում Աստծո առաջնորդությանը։ Կարող է Աստված քեզ հիմարացրեց, միտքը չբացեց, որպեսի չպատասխանես։ Մենք, երբ որ Աստծո ուզած քայլում ենք, Աստծո ուզածով ընթանում, Աստծո ուզած տեղերն ենք գնում, Աստված մեր բերանը խոսք պիտի դնի խոսելու, եթե չի դնում, եթե մենք մոռանում ենք, կամ այնպես անում, որ չհասկանանք այդ բաներն ասենք, փառք իրեն։ Ուրեմն սա Աստծո փառքն է, մենք դեպքերից, իրադարձություններից առաջ չանցնենք։ Ուրեմն ես
Զատիկի նախորդ շաբաթն էր, և շատ հետաքրքիրը ինչ էր կատարվում Երուսաղեմում. Պատմիչներից մեկը ասում է, որ այդ տարիները, որտեղ Հիսուսը գնում էր Երուսաղեմ, այդ տարիները մի անգամ ուրեմն Զատիկի տոնին մորթել են 250,000 գար։ Եթե Իսրայելի հին ուխտի օրենքները կարդանք, ուրեմն մոտավոր 10 հոգուն մի հատ գար էր հասնում, ուրեմն այդ օրը Երուսաղեմի բնակիչները դառնում էին 2.5 միլիոն։ Եվ դուք գիտեք, որ շատ տարբեր երկրներից ուխտ էին գալի Երուսաղեմ Զատիկը տոնելու։ Այսօր այդ ուխտին գնում են, բայց տաճար չունեն։ Տեսել եք մի հատ պատ, մեծ քարերով պատ, և գլուխները այդպես խփելով այդ պատին աղոթք են անում, որովհետև միակ պաշտամունքի վայրը Երուսաղեմում պիտի լինի և Աստծո ցույց տված տեղը, ուրեմն չեն կարա կողքը սարքեն։ Օրենքը բարկություն է գործում, օրենքը չես կարա ասես, մի կիլոմետր ընդեկը սարքեմ, Աստծո ասելա հենց ստեպտի սարքեք, որտեղ հիմա Օմարի մզկիթն է։ Ուրեմն շատ մարգարեություններ, որ կատարվել են, մենք պիտի պատկերացնենք, թե ինչ պիտի լինի, մոտավորապես այդ մզկիթը պիտի քանդվի կամ ինչ-որ բան պիտի լինի, կատաստրոֆիկ բաներ պիտի լինեն, և դուք պիտի իմանաք, որ հրյաները, կրոնական հրյաները, երբեք ուրիշի սրբավայր չեն քանդի, իրանց կռատները կքանդեն, ուշադիր լսում ես, եթե իրանք հրյաները կուրքեր են բարձացրել, դրանք պետք է քանդեն, որտեղ Աստծո հրամանն է, բայց ուրիշ ազգության սրբավայր, որտեղ աղոթք են անում, չեն քանդելու։ Ուրեմն ընթացքը այնպես պիտի լինի, որ ուրիշները ուրեմն քանդեն։ Հիմա պատկերացրու, այդքան մարդ Երուսաղեմում է։ Մենք այստեղ հիշում ենք մի հետաքրքիր դեպք, ասում է Երուսաղեմը շարժվեց, սոր հայերեն համարժեք բառը, ամբողջ ոնց որ Երևանում շուխուր ընկավ, աղմուկ հանեց այդ գործը, այդ դեպքը, այդ իրադարձությունը նման մի արտահայտություն է, և իրոք Երուսաղեմը շարժվեց, երբ որ 3 հեռավոր արևելքից թագավորներ եկան Հիսուսի ծննդին, հիշում եք, և սրանք ինչ էին ասում, ասում են, մենք արևելքում Աստղը տեսանք Մեսիայի կամ Քրիստոսի, որտեղ պիտի ծնվի Մեսիան, որ մենք գնանք։ Եվ թագավորը կանչեց դպիրներին և հարցրեց, որտեղ պիտի ծնվի Մեսիան։ Եվ եթե դուք ուշադրություն եք դարձրել, որ Հիսուսը իր աշակերտներին կանչում էր, նրանք ասում էին, գտանք Մեսիան, ուրեմն փնտրում էին, ինչի էին փնտրում։ Հրեա տղամարդը, երբ որ դառնում էր 30 տարեկան, 30 տարեկանում ինքը կատարյալ մեկն էր, ղևտացիները, երբ որ դառնում էին 30 տարեկան, կարող էին զոհերին ձեռք տալ, 26 տարեկանից, 25 տարեկանից ղևտացիները կարող էին տաճարի սպասքներին ձեռք տալ, սրբել, բայց բուն պաշտամունքը զոհին չէին կարող մոտենալ, դա պիտի 30 տարեկանը լրանար։ Ուրեմն երբ որ այդ աղմուկը դուրս եկավ, որ Հիսուսը ծնվել է կամ Մեսիան ծնվել է կամ Աստված մարմնով հայտնվել է, մարդիկ մոտավոր հաշվել էին, տեսել էին այդ Հիսուսի օրերը, ինքը 30 տարեկան էր, 30 տարի առաջ էր, և ման էին գալի, ուր է Քրիստոսը, Մեսիան։ Ուրեմն, երբ որ Հիսուս այդ ավանակը վրեն դեռ չնստած այդ էշը բերեցին, մարդիկ իրեն շորերը հանեցին, օրինակ հիմա ես մրսում են, վերարկու է մակեր, բայց մի հատ պահեստային պլաշի նման տունը ունեմ, այդ ժամանակը տենց չէր, մարդիկ մի հատ շորում էին, մի հատ,
Եվ երբ որ գրվածա, որ այդ շորերը հանում քծում էին, այսի լուրջ բան է, իրանց ամբողջ հարստությունն են քծել, երկու հատ, երեք հատ շոր է, մինչև էս մի 100-200 տարի առաջ շատ քչերը ունեին, նույնիսկ այդ շապատը նենց էին լվանում շորերը, չորացնում, որ նույն ժոպեին հակնեին, և այդ ժամանակը ներքնաշորերով էին մնում, շոր ունենալը շատ բարդ, դժվար ու մեծահարստներին վայել մի բան էր. Այստեղ շատ հետաքրքիր մի բան կար, երբ որ Հիսուսը փառքի այդպես ճոխ ընդունելությամբ գնում էր, ամբողջ ժողովուրդը, ամբողջ Երուսաղեմը շարժվեց և կատարվեց մի մարգարեական խոսք. «Ասեք Սիոնի աղջկան, ահա քո թագավորդ»։ Ո՞վ պիտի ասի։ Ասեք Սիոնի աղջկան, ասեք անկեղծ Աստված փնտրողներին, գնացեք պատմեք նրանց, ովքեր հավիտենական կյանքի հույսը ունեն, ով պիտի գնա ասի, ես ու դու պիտի գնանք ասենք, և մարդկանց պիտի ասենք, ահա Քրիստոսը, ահա Իսրայելի թագավորը, Աստծո որդին, որ բարձրացավ խաչի վրա, մենք պիտի մարդկանց ասենք, Քրիստոսի հարության լուրը, տեղեկությունը, բարի լուրը մենք պիտի տանենք մարդկանց ու ասենք, Սիոնի աղջիկ, անկեղծ Քրիստոնյա, մարդ, որ փնտրում ես հավիտենական կյանքը, ահա սա է քո թագավորը, խաչի վրա կախված, երրորդ օրը հարություն առած մեր Տերը ու մեր Աստվածը. Այս մեծ գործը Աստված հանձնարարել էր քրիստոնյաներին, և դուք պիտի բոլորդ հիշեք, որ առաջին միսիոնարները, առաջին Քրիստոսի հարության լուրը տանողները ովքեր էին, կանայք, մեր եկեղեցին կարգ ունի, կոչվում է յուղաբերած կարգ յուղաբերից, յուղաբեր կանանք մեր միսիոնարները, ովքեր հարության պատգամը տվեցին, և մեր քրիստոնյա Հիսուսի 12 աշակերտներին ասեցին չհավատացին, բայց խոմանք, օրինակ Պետրոսը հետ բարի լուրը լսելով վազեց ուր գնաց գերեզման, և տեսավ, որ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Սրանք շատ կարևոր բաներ է, ուրեմն երբ որ մենք գնանք, և հարության այդ ավետիսը ունենանք, սա մեր համար մեծ պարտականություն է, որ մեր կողքի մարդկանց ասենք, ասեք Սիոնի աղջկան, գնացեք պատմեք նրանց, ովքեր Աստծո թագավորությունն են մանգալի, ովքեր հավիտենական կյանք են մանգալի, ասեք, որ նրանց թագավորը Քրիստոսն է, որը մեռավ մեր մեղքերի համար, և երրորդ օրը փառքով հարություն առավ, փառք Աստծո։ Բայց հետաքրքիրը, ուրեմն դու պատկերացրա այդ հրեա ժողովուրդը, Աստված մի մարդ վերցրեց Աբրահամ անունով, և ես Աբրահամը գիտեք հարուստ մարդ է, նա ուներ 318 ծառա, և ես բոլորը Աստծո ժողովուրդ էին, որտեղ բոլորը թրպապել էին և հավատում էին այն Աստծոն, որին Աբրահամն էր հավատում, հետո Աբրահամը ծնեց Իսահակը, Իսահակը ծնեց Հակոբը, Հակոբը այնքան Աստծոն հաճելի գտնվեց, որ Աստված նրա անունը փոխեց ու Իսրայել տվեց, և ես Իսրայելը ունեցավ 12 զավակ, սրանք աճեցին, շատացան, դառան 3 միլիոն ժողովուրդ։ Հասարին էր 49 թվականին, երբ որ Միացյալ ազգերի կազմակերպությունը կամ այն ժամանակ ազգերի լիգան որոշեց ձևակերպել հրեական պետություն, Երուսաղեմում և նրա շրջակայքում կային 1200 հրեա։
Այսօր հրյաների թիվը 6 միլիոն։ Եվ որ Հայաստանը անկախ պետություն հռչակվեց 1991 թվականին, եվ որ փլուզվեց սովետական միությունը, Հայաստանում կար մոտավոր, ես լավ չգիտեմ, 3.5 միլիոն։ Պատկերացրեք, հիմա հրյաների նման մենք աճ էինք, այսօր 6-7 միլիոն էինք։ Եվ ես ձեզ միատ գաղտիք էլ ասեմ, մեր տարածքը ավելի բարեբերա, քան իրանցը։ Սա անապատ է։ Ուրիշ մի տակար բերեմ, որ դուք տենաք, որ մեր ժողովուրդը անեծքի հանդիպե։ Լիբանանում, եվ որ ես նոր էի դարձեքը 70 թվերին, 260 000 հայ կար, կար մոտավորապես 67-ը դպրոց, մեկ համարձրան հայկական։ Այսօր քանի հոգի են մնացել Լիբանան, ով գիտի, 23 000, 10 անգամ քչացել են։ Ես ամաչում եմ ասեմ, բայց ցանկացած, նայք Ռուսաստանում 2 միլիոն հայ կա, չէ՞։ 10 տարի հետո հայերի թիվն ինչքան առնելու, 200 000, գիտես թե, ուտեմ մեծ մասը ռուս են գրվելու, ուտեմ նրանք ռուսական մշակույթը, կուլ տվող մշակույթը, այսօր հայերեն քանի հատ ֆիլմ գիտեք ես 10 տարում արտադրած, Ռուսաստանը ունի մոտ 1000 ֆիլմ, որ 10 տարում արտադրել է, նրանք մեզ կարան կուլ տան, բխի չեն կարան հրյաներին կուլ տան։ Նրանց ընտանիքի մեջ ձևավորվում էին մարդիկ, այսօր մեր ընտանիքների մեջ փողոցայիններ են ձևավորվում, այսօր մեր ընտանիքում դաստիարակությունը իր ձեռքն է վերցրել հեռուստատեսությունը, հրեական ընտանիքի մեջ ձևավորվում էին անհատներ, թե կրոնական, թե քաղաքական, թե տնտեսական։ Առաջի անգամ ես բաները, որ ձեզ պատմում եմ, ես իմացա բանակից, այստեղ գալուց 74 թվից, ես շատ վատ է եղել, ուրեմն գնացել եմ Չուկոտկա, ես աֆիցեր էի այն ժամանակվա համար, հսկա գումար էի ստանում, շատ մեծ գումար, կոչվում էր 420 ռուբլի, բայց ընդեմ, որ ես աշխատեի, ինչ էլ անեի, ամենաքիչը 750 ռուբլի կստանա, այդ ժամանակ նախարարները գիտեք, 220 ռուբլուց ավել չեն ստանում, ճիշտ է, իրանք լավ էին ապրում, միլիոնատեր էին այսօրվա հարուստների նման, բայց օրինավոր ռոճիկն եմ ես ասում, ուրեմն ինչ տեսա ես, ատեղ ես սովորեցի, որ հրյաները իրենց երեխեքին լավ կրթություն են տալի, բայց ամեն երեխու նաև արհեստ են սովորացնում։ Եվ երբ որ ես եկա, դե ես տենց կոչումնավոր գիտնական էի, լավ էլ անուն ունեին, ձեզ սիրում էին, մի օր մեկն ասեց, քեզ դուս կհանեինք, երբ ուզում տուն ես գնեմ, տեղեր ես գնեմ տարբեր, բայց մաթեմատիկա շատ լավ գիտես, քեզ ուր հանենք, բա մեր մաթեմատիկայի գործը ո՞վ անի։ Ես եկա ու սկսեցի արհեստ սովորել, այսօր անկեղծ ուզում եմ ձեզ ասեմ, իմ երեխեքին ես արհեստ չսովորացրի։ Եվ երբ որ մենք միսիոնարության գնում էինք Մոսկվա, մենք տեսնում էինք հետաքրքրիա են, գիտես, բայց քրիստոնյա են, այս մարդիկ երեխեքին, ասենք մեկը աշխարհի ամենաուժեղ պալեիտան նվագողներ, մեր Գալյա քրոչ, քրոչ երեխեն, շատ հայտնի նվագողներ, բոլորը արհեստ գիտեին, ինչի համար, ոտև չէին թողում, չգիտես է հեռուստատեսության շեֆնով ագա իրանց տունը իրա երեխուն դաստիարակի, իրա տան երեխուն ինքն էր դաստիարակում, մենք այսօր ճոռո մոռո կարանք ճառեր ասենք, այսօր տաքսիով գալիս էի, ես վարորդը սկսեց ծերանոցներից պատմել, չիմացավ խոսակցությունը ոնց գնաց,
Ասիկաներեք, դուք գիտեք, որ Սովետի ժամանակ Ադրբեջանում ծերանոցներում մենակ հայերեն եղել, ով գիտեր ձեր։ Ոչ մի հատ ադրբեջանցի ծերանոցում չի եղել։ Բոլոր Ադրբեջանի մանկատներում եղել են հայերը։ Ադրբեջանցի երեխա մանկատներում չի եղել։ Հարևանը, ազգականը, բարեկամը վերցրել պահել են։ Ադրբեջանում ոչ մի ծեր չեն տարել մանկատուն, բան, ծերանոց, մեր հայերը տարել են։ Մենք զազրելի տենց մի հատ դեպք պատմեց, որ ես շատ էր ազդեմ։ Մենք մեր այս բաները խեմ այպանում մեր ժողովրդին, ինձ ու քեզ, որ մենք պորոտախոսությունը մի կողմ թողնենք, զղջանք, ապաշխարենք և ապաշխարության արժանի պտուղ բերենք, Տերը թող մեզ օրհնի։ Հետաքրքիր է, որ Հիսուսը հարքով էշի վրա, ավանակի վրա նստած մտնում էր Երուսաղեմ, մարդիկ շորերը հանում քծում էին էշի տակ, և այդ արմավենու ճյուղերով այսպես երգում ուրախանում էին, ծափ էին տալի, ողջունում և օսաններ բացականչելով։ Շատ հետաքրքիր է, մարդկանց մի մասը ինչ էր ասում, հիշում եք, ասում ով ասա, ես ով է, ով է։ Ընդհանրապես միշտ մարդկության մեջ լինում են մարդիկ, որ ընդհանրապես չգիտեն, կամ էլ չեն էլ ուզում իմանան, թե ով էր Հիսուսը։ Շատ հետաքրքիր մի բան էր։ Ճիշտ ասած, ես առաջի անգամ, որ կարդացի այս պատմության շարունակությունը, շատ էի ազդվել, տեսեք ինչ ասեմ, ով է սա, շատեր ասին, սա Հիսուս Մարգարեն է Գալիլայի Նազարեթից, սրանց ուղիղը Մարգարեից են կոմ չեր գնում, Մարգարեների մասին չի գրված, ասեքսիոնի աղջկան, ահա քո թագավորը քեզ է գալիս, թագավորը Մեսիան էր, Քրիստոսը, սրանց ուղիղը հլը Մարգարեից են կոմ չեր գնում, հիմա մի շարունակություն կարդանք, Հիսուս Աստծո տաճարը մտավ, դուրս հանեց այն նրանց տաճարի մեջ կծախեին, կգնեին ստակ փոխողները, սեղանները աղանի ծախողների, աթոռները կործանեց և նրանց ասաց, գրված է, թե իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, բայց դուք ավազակների այր եք դարձրել։ Ես առաջի անգամ, երբ որ ես կարդացի, վատ եղա, ու պատկերացրա, տաճարը իշխան ունի, տաճարում ծառայում են գերտացիները, չէ, լիքը քահանաներ կան, քահանայապետ կա, հլը մեկի տեղը երկու հատ քահանայապետ կա, չէ, Անանյան և Կայափան, և Հիսուսը մտել է տաճարի մեջ կարգ ու կանոն անում, չվնասարկում, խփում, ջարդում, փշրում, շուռա տալի, շատ ծանր բանը, հիմա որ գնաս այդպես մի բան անես, հաստատ միլիցա չեն կանչի, ինչ կկանչեն, շտապօգնություն, կասեն հիվանդը։ Ես Հիսուսը մի բան արեց, որ մենք անվանում ենք համարձակ մոտեցում։ Ես մարդկային բան չէր, մարդկային տրամաբանության մշակույթով ոչ մի մշակույթ Հիսուսի արածը չի կարան ունի։ Մենակ մի դեպքում մենք կարանք Հիսուսի առաջ ընգնենք ու խոնարվենք, որ ես տաճարում կարգ ու կանոնը հաստատողը, տաճարը սարքող, տաճարի մեջ բնակվող Աստվածը լինի։ Սրա հոգևոր կողմը իջա։ Ասեք Սիոնի աղջկան հավատացյալներին, անկեղծ քրիստոնյաներին գնացեք, ծաղկազարդի ես կիրակին պատմեք, Քրիստոսը գալիս է քո սրտիդ մեջ, մտնի սրտիդ մեջ, կյանքիդ մեջ, ավելորդ բաները դուրս հանի ու շպրտի, դու դրանց տեր մի կանգնի, մի կանգնի, ինչքան էլ ճիշտ լինեն, բայց կարող է Աստծո կողմից սխալ լինեն, օրինակ աղավնի փախողները քո մեղ չեն գործում, հիշում եք ինչ էր աղավնին, երբ որ մարդը փող չուներ, ոչխար զողեր, ինչ էր անում, աղավներ զողում,
Ահազի պետք էրը թե, ստակ փոխողները ինչ էին, աստծու տաճարը չէ իր կարա ոտար փոխ կծե իր, որնակ իմա ես գնյան, տասը դրամ ունեմ, եսի չես կարա նվիրես, չեմ ամ տեղյակ եք թե չէ, հրոմի տաճարը մտնես, կու փողը չի անցնում, քոդի փոխես, Վատիկանի փողը կծես, ես բանի օրինակով են արել. Եվ դու չէիր կարող տաճարը օտար փող կծեիր, որովհետև սրանք մտածում էին, որ այդ դրամը, որ օտար երկիրը, միգուցե կախարդական են արել, միգուցե աղոտք չեն արել դրամը արտադրելուց, հա? Կարողա պիղծը։ Սա կրոնական մաքրության հարցեր, ոչ թե օտար դրամի հարցեր։ Ուրեմն տեսնում եք ինչա դուրս գալի։ Դուրս է գալի, որ այդ մարդիկ դրամափոխները, ահավնի ծախողները, սրանք պետք են տաճարում, ավելորդ բաներ չէին։ Բայց Հիսուսը ինչ ասում, դուք աղոթքի տունը ավազակների այր ենք դարձրել, արդեն դարձել էր ապրուստի միջոց, ոչ թե Աստված պաշտության մի վայր։ Սա շատ վատ բան էր Հիսուսի սիրո համար։ Հետո ես հիշում եք մի օր աշակերտներն ասին, Տեր ասին, ինչ կլնի Հիսուս ջան, մեզ հորը ցույց տուր մեզ հերիքա, հիշում եք այդ տեղը, հա? Հետո մի քիչ հետո էլ ասեցին, վայ Հիսուս, հիմա դու ամեն բան համարձակ ասում ես, ես ծաղկազարդի օրը, Հիսուսը տաճարը մտնելու ու մաքրելը շատ կարևոր օր էր, Հիսուսն ասում էր, կամ ես գիժեմ, խելառ եմ, կամ ես մեսյան եմ, դու ընտրության իրավունք չունես, քեզ ընտրությունը տեսա, կամ ես մարդը անառողջ մտքեր ունի, կամ Աստված է մարմնով հայտնված, սա մարգարեի ոչ մի մարգարե սենց բան չի կարանի, ոչ մեկը Աստծո կողմից ուղարկված այս բաները չի կարանի, մենակ Աստված մարմնով հայտնված կարող էր ես համարձակությամբ հայտարարել, որ ինքը Մեսյան է, Աստված է մարմնով հայտնված, եւ այսօր Քրիստոսը ես ծաղկազարդի կիրակին մեզ բոլորիս կոչ է անում, ասում է բացեք ձեր սրտի դուռը, որպեսի Քրիստոսը մտնի, սրբություն սրբոցը ձեր սրտի մեջ լինի, եւ դուք կարողանաք ձեր կյանքով արտացոլել Քրիստոսի սուրբ ներկայությունը ձեր ընտանիքում, ձեր շրջապատում։ Ուրեմն մեր եկեղեցու կանոնների համաձայն այս ավակ շաբաթվա ամենակենտրոնական օրը, գիտեք, հինգշաբթին է, կոչվում ավակ հինգշաբթի, առավոտը սուրբ պատարակ է լինում, որտեղ հաղորդություն են տալի, մենք բոլորին կոչ ենք անում, եթե հիվանդ չեք, եթե խանգարող ծայրահեղ հանգամանքներ չկա, բոլորս մասնակցենք, որտեղ այդ օրը կատարվել է հաղորդության խորհրդի հաստատումը։ Ուրեմն, երբ որ այդ օրը մենք հաղորդություն ենք վերցնում, մենք պահքը չի վերջանում, չէ՞, մենք Սուրբ Զատիկի հաղորդությունն էլ պետք է վերցնենք, որը շաբաթ գիշերն է, հա, կամ կիրակի առավոտը, ես պատկերացրին։ Եվ այստեղ ինչ կա, շատ կարևոր մի կոչ ենք տեսնում այս բանի մեջ, բացահայտ զավկական մուտքը, ես Հիսուսի մուտքը Երուսաղեմը, բացահայտ մի բան էր, Հիսուսը այս աշխարհի թագավորության մասին չէր էլ մտածում։ Հիշում եք, որ Պիլատոսն ասում է, ինչ ա դու թագավոր ես, ասում է, եթե ես այս աշխարհի թագավորությունից ելնեի, իմ ծառաները հիմա կռիվ կանեին քո հետ, իմ թագավորությունը այս աշխարհից չի, եւ Պիլատոսը հասկացավ, որ սա կրոնական խնդիր է, եւ հռոմեացիների իրավունքն էր, որպեսի կրոնական ազատություն տային և չմիջամտեին կրոնական հարցերում։ Այս կոչը Հիսուսի հավիտենական թագավորության հիմնադրելու, այշմիականը, նայք այսօրվա շատ ինձ կներեք մենք, մեր ես դահլիճում նստողներ ես, մենք
մի ոտներս դնում ենք Աստծո թագավորության մեջ, մի ոտը աշխարի մեջ։ Մենք ուզում ենք այս թագավորությունը այս երկրի վրա օգտագործենք ինչ-որ մեր օգուտների համար։ Մազալու մարդիկ ենք։ Բայց Հիսուսի կոչը հստակ հոգևոր թագավորության մասին էր։ Եվ այս թագավորությանը, եթե մենք անկեղծ նվիրված լինենք, հավատացնում եմ ձեզ, որ լրիվ մի ուրիշ կյանք կլինի, որ Աստված կբերի և մեզ օշնության աղբյուր կսարքի այս աշխարի մեջ։ Վերջի դասը, որ քրիստոնյաները ստանում են, սա է։ Մենք սիրում ենք բղավենք Հոսաննա, որ բառացի նշանակում էր «Փրկիր, աղաչում ենք», բայց կարար տերմին էր ներ, եզրը ներ, որ նշանակեր «Փառքես Տեր»։ Եվ մենք սիրում ենք ծաղտալը, սիրում ենք ողջունելը, սիրում ենք Հիսուսով հպարտանալը, սիրում ենք պատմել Քրիստոսի կատարած գործը, մենք ծրի մեղքերի թողություն ունենք Հիսուսի անունով, ինչ լավը։ Բայց ճիշտ հիշեք ես բանը, Աստծո երկնային հավիտենական շնորը, որ իշտում էր մեր մեղքերը ներելու, միաժամանակ ներգործում էր մեր մեջ սուրբ մեղավորներից զատված աշխարհի թերում մի կյանք ապրելու։ Մեր քրիստոնեությունը այսօր ի՞նչ է։ Մենք կարող ենք այսօր ուզում ենք, որ մի կողմից Քրիստոս մեր մեղքերը ների, մի կողմից ջանք չանենք, որպեսի սրբության, օրհնության, ողորմության, աստվածային զորության կյանքը ապրենք։ Սա առաջապերում երկփեղկված մտածողություն։ Ես մի բան էլ պատմեմ ու ավարտեմ։ Այս կոմունիզմի ժամանակ կոմունիզմի դեմ ամենաուժեղ անեկդոտները ով էին պատմում, ով գիտի։ Կոմունիստները, մասնավոր կենտկոմի անդամները, սարսափելի անեկդոտներ էին պատմում։ Ուղղակի ես տենց իրանց ծանոթ չեմ եղել, բայց իրանց կանանց ճանաչել եմ, ինձ կանչում էին, որ աղոտ քանեն, բուժվեն և այլն, ծանոթանան, և ասենց հարանենց բաներ էին պատմում, անեկդոտներ, ես ճիշտ ասած կամաչ եմ պատմեմ։ Եվ գիտես ինչ, խնդրում էին կոմունիզմի վրա։ Չէ՞ց, հետաքրքիր, ինչ էր եղել, մի կողմից կանգնում էին, ճառ էին ասում կոմունիզմի մասին, չէ՞, մի կողմից խնդրում ձեռ էին առնում։ Ա, բայց մյուս կողմից է սովորցնում էին, որ ճիշտը։ Առաջ էր եկել իրանց սրտի մեջ երկու սիրտ, մեկը կուսակցության համար էր, հա, մեկը իրանց սովորական մարդկային սիրտը։ Ճիշտ էսօր Սատանան մեզ նույնն արե։ Մենք մի կողմից քրիստոնյա ենք, հավանում ենք Աստծո խոսքին, չէ, հավանում ենք, օրինակ ես մի քիչ արագ փոփոխող եղանակա, մեծ մասից գլուխները փռում են, ճնշում ունենք և այլն, բնական գարնանային եղանակա։ Խենք եք էստեղ, ուրեմն մի մասս անկեղծ սրտով հավատում ենք, որ ավետարանը Աստծո խոսքնա, հավատում ենք, որ Քրիստոսը Աստվածը, հավատում ենք, որ Քրիստոսը մեր մեղքերի համար մեռավ, մեզ արդարացնելու համար հարություն առավ երրորդ օրը։ Բայց մյուս կողմից սրտներս ինչ է, չենք ուզում փոխվենք։ Արտաքինից քրիստոնյա ենք, իրար տենում շփտում ենք, անց քաղցր քրիստոնեական ժպիտներ կան, չես լավը, և տենց Աստծուն չես կարող խափես, Աստված վերևից նայում է մարդկանց զգացմունքները, դրդապատճառները, շարժառիթները, և մյուս կողմից դժվար ու շատ փոխվող մարդիկ ենք։ Անցյալ օրը մեկը ասեց, չեմ ուզում տես շատ փոխվեմ, որ ծիծաղելի չերևամ։ Սա շատ փոխվելը ո՞նն է։
Ով գիտիշատ ես փոխամ թե քիչ։ Մենք Աստծո ձեռքի տակ պիտի խոնարհվենք, եւ Աստծուց այդ իջած շնորը պիտի մեզ տանի սրբության, ուրախության, խաղաղության կյանքի։ Ես չգիտեմ ես ուրախ օրը, որ Հիսուսի մուտքն էր Երուսաղեմ, մեր եկեղեցին ծաղկազարդեց գեղեցիկ օրը, մի քիչ հանդիմանական եղավ քարոզը, ես կխնդրեմ, որ այս հանդիմանությանը մենք դիմանանք, համբերենք, վերցնենք մեզ, ուրիշի չվերագրենք, բացենք մեր սրտի դուռը, Հիսուսը գա մեր սրտից ներս, մեր կյանքը ռևոլյուցիան հեղափոխի, իր թագավորությունը հաստատի մեր սրտի մեջ, մեր կյանքի մեջ, մեր էության մեջ, մեր ընտանիքի մեջ, թող Աստծո կամքը լինի, ամեն։